Ողջույն ձեզ սիրելի բարեկամներ։ Շարունակում ենք ճշմարիտ ճանապարհ հաղորդաշարն Արցախի հանրային հեռուստատեսությամբ։ Մարդիկ հոգնել են այս կորոնավիրուսից, կյանքի դժվարություններից ու ազատում են փնտրում այն նեղ դռնից, որով բոլորս անցնում ենք։ Մի քանի օր առաջ Facebook-ում նկատեցի, որ մարդիկ մի աղոթք էին կիսում իրենց էջերին, ուր ասվում էր. Տեր, աղոթում ենք, որ դու դադարեցնես այս հիվանդությունը և զորացնես այն ճանապարհը, որով մենք քայլում ենք։ Այդ աղոթքի մեջ լավ բաներ էլ կային, բայց ուզում եմ ձեզ ասել, որ եթե մենք չհասկանանք, թե ինչ է կատարվում մեր այս կիսատ կյանքերում, մեր նեղ դուռը չի լայնանա, այլ ավելի կնեղանա։ Ես ուզում եմ այս զրույցի մեջ ձեզ ցույց տալ, որ աստվածաշնչյան ժամանակներում, երբ որ արդար մարդիկ նեղության մեջ էին ընկնում, ոչ թե տրտնջում էին ու բողոքում էին, թե Տեր, մենք հավատում ենք քեզ ու հետևում ենք քեզ, ինչու ես այս նեղությունները բերում մեր վրա, այլ ասում են, Տեր, այս ամենը մեր մեղքերի ու մեր անօրինությունների պատճառով է, և քո դատաստաններն արդար են։ Ուշադրություն դարձրեք, որ սուրբ մարդիկ չեն խնդրում, որ իրենց վիճակը լավանա, այլ ասում են, մենք մեր գործերի արժանի հատուցումն ենք ստանում, քո դատաստաններն արդար են, փառք քեզ քո արդար դատաստանների համար։ Եվ միայն այսպիսի վիճակի մեջ էր, երբ Աստված տեսնում էր, որ մարդը հասկանում է իր վիճակը, հրաժարվում է իր չարությունից ու օգնության է ուղարկում, Տերը։ Այսօր, այս զրույցի ժամանակ, ես ուզում եմ այսպիսի մի օրինակի մասին ձեզ պատմել Աստվածաշնչից։ Անցյալ շաբաթ մենք բոլորս միասին տոնեցինք մեր Տեր Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան և Աստվածհայտնության ուրախ տոները։ Ամսի 5-ի երեկոյան ճրագալույցի պատարագի սկզբում եկեղեցում ընթերցվում էր Դանիելի Մարգարեության 3-րդ գլուխը։ Խորհուրդ կտամ անպայման կարդալ Դանիելի Մարգարեության 3-րդ գլուխը։ Այն բոլորիս աչքերը բացում է և մեր առջև դնում է մեր ներկա իրավիճակը, և թե մենք ինչպես պիտի վարվենք այդ իրավիճակի մեջ։ Ամեն տարի Սուրբ Ծննդյան ճրագալույցին կարդացվում է Դանիելի Մարգարեության 3-րդ գլուխը։ Դուք հավանաբար եկեղեցում այն լսեցիք ու բան չհասկացաք, բացի նրանից, որ տղեկը գերադասեցին Աստծուն հավատարիմ մնալ ու կրակի մեջ նետվել, քան Նաբուկդանոսը թագավորին կրապաշտություն անել։ Մեր եկեղեցում մենք կարդացինք աշխարհաբար, բարձրաձայն, դանդաղ ու ապշեցինք։ Գիտեք ինչու ապշեցինք? Որովհետև պատմությունը մի շատ այլ, ուրիշ կողմ ունի, որ ճիշտ մեր ազգին ու մեր այս օրերին է վերաբերում, ու մենք բոլորս դրանից շատ մեծ դաս կարող ենք քաղել, փոխել մեր իրավիճակը վերադառնալով դեպի մեր Աստծուն։ Ուրեմն ի՞նչ պատահեց։ Բաբելական հզոր թագավորը Նաբուկդանոսը, ով ամբողջ հրեա ազգին գերեվալ էր ու քշել էր Բաբելոն գերության, մի ոսկե արձան է կանգնեցնում ու ասում է, հիմա սրան պիտի երկրպագեք բոլորը, ով չէ երկրպագի կվառեմ։ Երեք հրեա աստվածապաշտ մարդիկ չեն հնազանդվում թագավորն, ասում է, կվառեմ ձեզ, տեսնեմ ձեր աստվածը կփրկի ձեզ իմ ձեռքից։ Տղաներն ասում են, մեր Տերը երկնքում է, կարող է փրկել, բայց եթե չփրկի, մենք ամեն դեպքում չենք երկրպագի քո արձանին, մենք մեր Տեր Աստծուն հավատարիմ կմնանք, մենք չենք դավաճանի մեր Տեր Աստծուն։ Բաբելացիների թագավորը կատաղում է, բարկանում է և իրենց նետում է հնոցի մեջ, ու այստեղ սկսվում է ամենահետաքրքիրը։ Պատկերացնեք, մարդիկ ինչպես կվարվեին հնոցի մեջ։ Մենք քեզ հավատարիմ մնացինք, բայց դու ինչ ես թողնում, որ մենք կրակի մեջ ընկնենք։ Փոխանակ իրենք բողոք են ու տրտնջան, թե Տեր Աստված մեր որ մեղքի համար է սենց բան թույլ տալիս, տեսեք այս տղաներն ինչ են ասում։ Աստվածաշունչն ասում է, հնոցի մեջ քայլում էին ու ասում, Տեր, դու արդար ես, ինչ որ արեցիր մեր հայրերի քաղաքների նկատմամբ, ճշմարտությամբ է, քանի որ մենք մեղք գործեցինք, քանի որ քո դեմ ապստամբելով մեղաչենցինք և անօրինություն գործեցինք, մենք առավել մեղանչեցինք նրանով, որ քո պատվիրանները չլսեցինք, չպահեցինք քո պատվիրանները և այնպես չարեցինք, ինչպես պատվիրեցիր մեզ, որպեսզի լավ լիներ մեզ համար, այն ամենը, ինչ բերեցիր մեր վրա և այն ամենը, ինչ արեցիր մեր նկատմամբ, արդար դատաստանով արեցիր։ Այսպես են ասում, հետո տեսեք ինչ են ասում, ասում են, մեզ մատնեցիր մեր անօրեն, խիստ և
Abstam, tășnamineri, bolor ierkeneri, ameniți aveli anirav, e fchart a cavorit zerke. Iscajum cenk caroh banal merberanere, orovete meng co paștonia țaranere, amotahar iegang, e nahatink creting, baizdu, hanunco anvan, mes ispar milekir. Mi țărir co uhtă, mi herațlu co voor muțună mezaniți. Tej, bolor azgeriți aveli tăcarațang meng, e vaisor tarapum meng amboch așharum, մեր մեղքերի պատճառով այս ժամանակներում չկա իշխան, մարգարե եւ առաջնորդ։ Այս ակարդացեք Դանիելի մարգարեության 3-րդ գլխում։ Ինչքան բնորոշիչ է մեր այսօրվա ազգային վիճակին, չէ՞։ Հետո գիտեք ինչ ասացին այս տղաները կրակին մոտենալուց, ասացին. «Արդ գալիս ենք դեպի քեզ մեր ամբողջ սրտով, վախենում ենք մենք քեզանից, քո բարեհաճությունն ենք խնդրում, ամոթով մի թող մեզ, այլ մեզ հետ վարվիր ըստ քո հեզության, ըստ քո ողորմության, Տեր, փրկիր մեզ ըստ քո հրաշալի գործերի և փառք բեր քո անվանը»։ Եվ այսպիսի զղջման համար, այսպես իրենց մեղքերը տեսնելու համար, Աստուծո հրեշտակը իջավ, կանգնեց հնոցի մեջ, կրակի բոցը թոթափեց հնոցից և հնոցի մեջ դարձրեց այնպիսի հողմ ու ցող է բերում, որ կրակը ամենևին չէր մոտենում նրանց, չեր տանջում և չեր նեղում նրանց։ Այ Դանիելի մարգարեություն գլուխ 3:40-50 համար։ Խնդրում եմ ձեզ, կարդացեք Դանիելի մարգարեության հատկապես 3-րդ գլուխը։ Սիրելի մարդիկ, սա է այն դասը, որ մենք պետք է սովորենք այսօր, որ մեր Սուրբ Ծննդյան շնորհավորանքները դիժուրնի հերթական դատար խոսքեր չլինեն, այլ զղջացող ու ապաշխարող մարդու խոսքեր լինեն։ Այն ժամանակ Տեր Հիսուսը իսկապես կծնվի մեր սրտերում, մեր մեջ կունենանք և իշխան, և առաջնորդ, և Աստված մեզ կազատի օտարի բռնակալությունից, ում ձեռքն է հանձնել այսօր։ Եկեղեցական տոներն աշխարհիկ տոներից տարբերվում են նրանով, որ իրենց մեջ դաս են պարունակում մեր համար, որ պետք է մեզ փոխի, որ պիտի սովորենք ու ավելի լավ մարդ դառնանք։ Եթե քո մտքի մեջ, քո մտածողության մեջ փոփոխություն չի լինում, ապա այս տոները քեզ ոչինչ չեն ասի ու քո կյանքում ոչ մի բան չի փոխվի, ինչքան էլ դու ինձ կամ քո ընկերներին Facebook-ով, WhatsApp-ով կամ Viber-ով անջիգյար շնորհավորանքներ ուղարկես, առանց նույնիսկ բարև բարելուսի, թե Քրիստոս ծնավ և հայտնեցավ կամ Քրիստոս հարյավ իմեռելոց։ Հետո հաջորդ օրը գնաս քո մեղքերն անես, հաջորդ օրը գնաս քո սեփական կամքին հետևես, այլ ոչ թե շարունակաբար հավատարիմ ապրես քո Տեր Աստծո հետ, իր մեջ ապրելով և ինքը քո սրտի մեջ։ Բայց բոլոր զղջացող մարդկանց համար մեծ ավետիս կա։ Իրենց մեղքերը տեսնող մարդկանց համար մեծ ուրախություն ու ավետիս կա։ Իրենց մեղքերի համար սկացող մարդկանց համար մեծ ավետիս և ուրախություն կա։ Աստուծո խոսքը սովոր է ցանկացող մարդկանց համար մեծ ավետիս կա։ Աստուծո խոսքին հնազանդ, սիրող մարդկանց համար մեծ ուրախություն և լավ լուր կա։ Ձեր տառապանքները ոչ հավիտյան են, ոչ էլ երկար են տևելու, որովհետև Քրիստոս փրկիչը ծնվեց և հայտնվեց ձեզ և մեզ մեծ ավետիս։ Փոխեք ձեր կյանքերը, բարիացեք, սիրեք Աստծուն, բարություն արեք մարդկանց, քաջացեք, ազնիվ եղեք, սուտ մի խոսացեք, մի վերցրեք այն, ինչ որ ձերը չի, մի ծուլացեք, փառասիրություն մի արեք, այլ սիրեք Աստծուն և սիրեք մարդկանց։ Մարդը չի կարող հաջողության հասնել առանց Աստուծո խոսք, առանց Աստուծո։ Խոսքն անցողի և այս աշխարհիկ հաջողության մասին չէ, այլ մնայուն իրական հաջողության մասին։ Եթե իրական հաջողություն եք որոնում, ապա սովորեք գիշեր ցերեք սիրել Աստծուն և ապրել նրա օրենքներով։ Սովորեք Աստվածաշունչը ու ապրեք դրանով։ Հակառակ դեպքում հաջողություն չի լինի ու մարդն էլ չի կարող խելամիտ ճիշտ որոշումներ կայացնել իր կյանքի համար, իր գործի համար, իր երկրի համար։ Տեսեք ինչ է ասում Տերն այս մասին։ Աստվածաշնչում Աստծո խոսքն ասում է. «Այս օրենքների գիրքը քո շուրթերից չհեռացնես, այլ գիշեր ցերեք դրա մասին մտածիր, որպեսզի գիտենաս կատարել բոլոր դրա մեջ գրվածները, այն ժամանակ հաջողակ կլինես, ուղիղ ճանապարներով կընթանաս և խելամտորեն կգործես»։ Աստված ասում է հրեա ժողովրդին Հեսուի գրքի առաջի գլխի 8-րդ պարբերության մեջ։ Մենք պետք է լավ օրինակ լինենք մեր շուրջը ապրող մարդկանց համար։ Լիքը լավ մարդիկ կան մեր շրջապատում, հանկարծ ձեր հույսը մի կորցրեք, օրեկան հարյուրավոր մարդկանց հետ եմ շփվում, չեք պատկերացնի ինչքան լավ հոգիներ կան մեր շուրջը, որ ուզում են օգնել, հասնել, բարի գործեր անել, ուրանալ սեփական անձը դիմացինի համար։ Այնքան գեղեցիկ բան է սա, սիրով ապրել մեկս մեկիս հետ։
Նայում ես այսպիսի մարդկանց ու նրանց մեջ տեսնում ես Սուրբ Հոգու գործը։ Այնքան գեղեցիկ է ապրել շրջապատված լինելով անձնվեր, սեփական անձը ուրացած մարդկանցով, ովքեր իրենց հանգիստ կթողնեն եւ ուրիշին բարություն կանեն։ Եկեք ամեն մեկս այսպիսի լույս լինենք մեր շրջապատի համար։ Թող ձեր ճրագը վառվի ու աշտանակի վրա դրեք այն ձեր բարի գործերը, որ տնեցիներին լույս տա։ Մեր Տերն ասաց, թող այդպես փայլի ձեր լույսը մարդկանց առաջ, որպեսզի տեսնեն ձեր բարի գործերն ու փառավորեն ձեր հորը, որ երկնքում է։ Մատթեոսի ավետարան գլուխ 5 համար 16. Աստված օգնական ու պահապան բոլորի սիրելի բարեկամներ, ապրենք բարության, սիրո մեջ, հավատարիմ լինելով մեր Աստծուն։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ ձեզ եւ մեզ մեծ ավետիս։